ձեզ իրավունքի մի տաղավարում հյուրընկալել են ազգային վերահսկողության համակարգ կազմակերպության նախագահ պահեստ Ազորի ՍՊԱ Արթուր Գրիգորյանի ինչնակացություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, իհարկե այսօրվա թեման կորոնավիրուսն է եւ պատվաստումների խստացումն ու այսպես ասած արդեն շանտաժը, սակայն միշտ դրան անդրադառնալը կուզեի երկու կետի անդրադառնալ, ինչ այսօր կառավարության նիստի ժամանակ հնչեց։ Նիկոլ Փաշինյանը այսօր ասաց, որ Հայաստանի անկախության 30-ամյակը կնշվի մասշտաբային եւ գունագեղ տոնակատարությամբ, ունենալու ենք 4 ոչ աշխատանքային օր։ Արդյոք կարծում եք, որ պատերազմի, այսպես ասած, տարելիցին ընթառաջ մենք գունագեղ տոնակատարություն նշելու դրամատրություն ունենք։ Ըստ իս ոչ չունենք դրամատրություն, քանի որ ըստ իրենց տված թվերի, որ ասում են, թե ունեցել ենք մոտ ապես 5000 զո, դա այդքան այդպես չէ, ավելի բարձր է զոերի քանակը, եւ ունենք բավականին մեծ քանակությամբ վիրավորներ, այդ զոերի ճիշտ թվի մեջ մտնում են նաեւ անհայտ կորածներ, որոնց մինչեւ այսօր չեն գտել, եւ ունենք նաեւ գերիներ բավականին շատ։ Այդ ամենի ֆոնին ունենք տարածքներ կորցրած, ունենք սկացող ծնողներ, սկացող ժողովուրդ, եւ այդ ամենի ֆոնի հիման վրա նման մասշտաբային եւ գունագեղ, իսկ գունագեղը ես չգիտեմ այդ ինչա նշանակում, իրան պատկերացածով, եթե իր գրքի հիման վրա գունագեղ, ուրեմն արդեն պարզ է ինչա կատարվում։ Բնականաբար ես դեմ եմ, կարելի ավելի համեստ, ավելի հանգիստ, թեթև պաշտոնական ինչ որ որոշակի տենց ներկա պետական այրից որոշակի գնան, ասենք ինչ որ միտեղ նկարեն, ցույց տան, շնորհավորեն ու անցնի գնա, բայց որ այդպես մասշտաբային իր ասածով գունագեղ, դա ճիշտ չէ ըստ իս։ Եվ պարոն Գրիգորյան, այսօր Նիկոլ Փաշինյանը նշեց գրքին, հա, ճանապարհները բացելու հետ կապված, որ պատրաստ ենք Թուրքիայի հետ ճանապարհների ու երկաթուղուին վերագործարկելու խոսակցությանը։ Ինչ եք կարծում, արդյոք մեր թշնամին պատրաստ է, այսպես ասած, բարիդրացիական հարաբերությունների, որ մեր դռները բացում ենք իր առաջ։ Բնականաբար ոչ։ Հիմա ասեմ ձեզ ինչու։ Նախ առաջի հերթին Հայաստանի Հանրապետությունը որպես այդպեսին տնտեսություն չունի։ Ինչքան էլ մեր էկոնոմիկայի նախարար ասի, որ ներդրումներ կան եւ այլ, ապա ես հարց եմ տալիս, եթե ներդրումներ կան, ապա որ ոլորտում։ Ինչ ենք մենք արտադրում եւ ինչ ենք աշխարհին տալիս, որի հիման վրա ներ հոս գումարային կլինի մեր երկիր, աշխատատեղեր կստեղծվի, չկա։ Այլ հակառակը, մենք այսօր ունենք բարձր արտագաղթ, պատերազմից հետո ավելի շատացավ արտագաղթը։ Մի 10 օր առաջ ես ինչ շատ հարազատ մարդու ճանապարհ դրեցի, օթանավակայան տեղ ու դաթար չկան ինքան մարդեր գնում։ Այսինքն չկա ներդերում։ Հիմա նայեք, տնտեսություն չունենք, ճանապարհները բացում ենք, Թուրքիան տնտեսապես կայացած պետություն է, ինքը մեր ամբողջ տնտեսությունը կկլանի, ամբողջ տնտեսությունը։ Նայեք, կա պատերազմի մի քանի ձև։ Մեկը, երբ որ դու բացահայտ պատերազմում ես եւ հաղթելով տարածքը զավթում ես, մյուսը տնտեսապես, երբ որ դու ունես լուրջ ֆինանսական միջոցներ, դնում ես տվյալ երկրում, այդ երկրի ամբողջ ինֆրաստրուկտուրան եւ ամեն ինչը գնում ես, քեզանով ես անում, որ դու այդ պետություն դառնում ես քոնը։ Հիմա այս փաստի առաջ ենք մենք կանգնած, ճանապարհները բացելը, առաջ հերթին ասեմ դες գյուղատնտեսությունը մեռնելու լարը մեր։ Թուրքական գյուղատնտեսության ապրանքները ավելի մաչելի են, քան մերը։ Դա մեկ։ Երկրորդը, մենք այսօր չունենք, այլ չունենք մի քանի կարի ֆաբրիկա, որոնց աշխատ արտադրողականությունը այդքան շատ չի, բայց դե պատկերացրեք թուրքական կարի ֆաբրիկաները մտնեն Հայաստանի Հանրապետություն, ինչ կկատարեն նրանց եւ մաչելիությունը, եւ քանակը։ Ու չմոռանանք, Հայաստանի Հանրապետությունը միշտ ներկրվել է թուրքական զգեստը, շորը։ Ու լավ էլ վաճառվել է, ավելի ցածր գնով, որակով էլ բավականին նորմալ որակի։ Այսինքն այդ ամենի շատ լուրջ վտանգ է մեր երկրի տնտեսության համար։ Իրանք ինչ են մտածում, որ փողը գալու դրվի երկրում, հա փող գալու է դրվի, բայց այդ փողի նպատակը ո՞րն է։ Միշտ դա պետք է պարզես։ Նպատակը ո՞րն է։ Միայն ժամ չմոռանանք, 90-ականներին Արցախյան պատերազմից հետո շատ հետաքրքիր հայտարարություն են անում ադրբեջանցիները եւ թուրքերը, ասում են, ինչի պատերազմ սարքեցիք, հենա քիչ-քիչ գրավում ենք իր տարածքները։ Ճիշտ է, նրանց ցանելությունը շատ բարձր է, գալիս են, տեղավորվում են, մի քանի սերունդ հետո պահանջում են տարածքը իրենց ով լինի, ինչպես են Ալիևը հիմա պահանջում է Վերին Ոսկեպարը, Տավուշից Էլի մի հատված, Արարատի մարզից Տիգրանաշենը և այդ որոշակի հատվածներ, ասում է դա մերն է։ Ինչա դա իրանցը, որովհետև այնտեղ ես գնացել եմ, նայել եմ, ասում է իր ասածով, ոչ թե ես կողմեմ դրան, որ այդտեղ ապրում են թուրքեր կամ թուրքական գերեզմաններ,
իրո գերեզմանները միջով այսօր մնացել են, ադրբեջանցիների տաները ամբողջովին քանդված, այրված, դրանք կան, այդպես մնացել են։ Այն, որ ասում են մերն է, դա միշտ են ասել, սակայն ավելի վտանգավոր է այն, որ այստեղից արձագանք չկա, ավելին ադրբեջանականներով են նշում արդեն այդ տարածքները։ Ես ձեզ հենց ասեմ, ես ոչ թե կասկածում, իսկ արդեն իսկ վստահ եմ, որ մեր պետական այրերի գրեթե 90%-ը եւ ավելին, 95%-ը մոտապես ազգության ունիսկ հայել չեն։ Որովհետեւ այն օրենքները, այն պրոցեսները, այն միջոցները, որոնք որ կիրառում են եւ օգտագործում են մեր երկրում, դա հակ է մեր ժողովրդին, հակ է եւ մեր պետության հակ է։ Պարոն Գրիգորյան, այդ պետական այրերից մեկին վերջին մեկ շաբաթվա ընթացքում, չգիտեմ արդեն որիորդ դիմումն եք դուք ձեր կազմակերպության անունից հղել, խոսքը վերաբերում է առողջապահության նախարարին, կուզեի անդրադառնայինք սրան, հա, հատարհատ վերջին դիմումը, եթե չեմ սխալվում, վերաբերում էր նրան, որ այդ ՊՇՌ տեստերը պետք է հանձնվեին մարդկանց սոցփաթեթների հաշվին, այլ ոչ թե առանձին գումարով, ձեր առաջարկը հետևյալներ, ի՞նչ արձագանքներ ունեք։ Դեր արձագանք չունենք, քանի որ երեք ենք նամակը հդիմումը հղել, այնտեղ այսպես է նշված, նույնիսկ Բելեմինց հետ այդ դիմումը, ուրեմն կարող եմ հենց բառացի կարդալ, որ հանրությունը տեսնի, իմանա։ Համաձայն ՀՀ առողջապահական գերատեսչության ղեկավար կազմի, այդ թվում նաև ձեր հայտարարությունների հոկտեմբերի 1-ից աշխատող քաղաքացիներին պետք է ըստ իրենց հայտարարությունին կամ պատվաստվեն կորոնավիրուսային վարակի դեմ, կամ 14-01 ներկայացնեն առավելագույն 72 ժամվա ՊՇՌ տեստավորման բացական պատասխան, կամ ներկայացնեն պատվաստմանը հակացում հանցածող հիվանդության վիճակի առկայության մասին փաստաթուղթ, կամ լինեն ուսանող, կամ լինեն հղի։ Այսինքն, հիմա մենք առաջարկել ենք, որ կարդամ շարունակություն պազնի, անշուշտ հանրության շրջանում առաջացել է բողոքի ալիք, հատկապես այն իմաստով, որ ՊՇՌ տեստավորումը քաղաքացի պետք է կատարի սեփական գրպանի հաշվին, իսկ պատկացեք նայեք, ուսուցիչները, որոնք ստանում են մինչև 80,000 դրամ, ամսական 28,000 դրամ, 25-ից մինչև 28,000 դրամ կամ 30,000, 15,000 հաշվարկանին, 30,000 դրամ իրենք տրամադրեն ՊՇՌ տեստի համար, դա բավականին մեծ գումար է։ Մարդիկ 30,000 դրամով այսօր փորձում են գոնե մի ձևի ապրեն, սնունդ ձեռք բերեն, դու պատկացնում եք 30,000 դրամը տա, տակն 50,000 կոմունալներ եւ այլն, այսինքն գումար չի մնում, դարձում են լրիվ ստրկական վիճակ, դերից է ստրկայինան։ Նաեւ այնտեղ ինչ ենք ասում, ուրեմն բոլոր են պետական կառույցների աշխատակիցները կամ պետության պետբյուջեի հաշվին, այսպես ասած, աշխատողները, ուսուցիչներն են, զինվորականներն են, ուժային կառույցները եւ այլն, դրանք օգտվում են սոցփաթեթներից։ Այո։ Հետևաբար մենք առաջարկել ենք, որ ՊՇՌ տեստը ներառվի սոցփաթեթների մեջ։ Չէ՞ որ նրանք դրա դիմաց գումար են դնում։ Անվճար ըստ։ Անվճար է դառնում։ Եթե դուք վակցինան, այսպես պատվաստանյութը անվճար եք անում, ապա դա դարձեք անվճար, քիչ է կանում անվճար։ Չէ, վակցինան պարտադիր է ու անվճար է, ՊՇՌ տեստը պարտադիր չի, բայց վճարով է։ Նայեք, ինչ հակասությունների մեջ են դնում, մարդկանց ինչ պայմանների մեջ են դնում, էլի մարդիկ ստիպված գնում են, գիտեն որ մարդկանց այսօր վիճակը ֆինանսական առումով բավականին ծանր է, նրանց ամեն ինչ անում են, մարդիկ գնան ստիպված են անվճար ճանապարհով, որ իրենց ձեռնարկել են։ Գիտեք, այսօր առողջապահության նախարարը վերահաստատել էր, որ եթե աշխատակիցը ՊՇՌ տեստ չներկայացնի կամ չներկայանա աշխատանքի պատվաստված, գործատուն կարող է խզել աշխատանքային պայմանագիրը սկսած հոկտեմբերի 1-ից։ Կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, սա պետական մակարդակով շանտաժ է, թե շանտաժ։ Պետական մասշտաբով շանտաժ, որովհետև ըստ աշխատանքային օրենսգրքի նմանատիպ իրավունք չունեն, բացի այն, աշխատանքային օրենսգրքի իրավունքներն ավելի բարձր են, քան թե առողջապահության նախարարի տված ցանկացած հրաման։ Աշխատանքային օրենսգրքի մեջ հստակ գրված է, որ պայմաններում իրավունք ունեն աշխատողին ազատելու աշխատանքից եւ իրավունք չունեն ազատելու աշխատանքից։ Հիմա, երբ որ նաեւ մենք ունենք, հեսա ձեզ ասեմ, ես այդ հետ կապված եմ, ազգային վերահսկողության համակարգը եւ առողջանացուն հական իրար հետ ունենք, ուրեմն համատեղ 8-րդ ամսի 9-րդ օրը հաղորդում տված, տվել էինք հանցագործության մասին հաղորդում, հենց կոնկրետ պատվաստանյութերի մասով, ներկայացել էինք ուրեմն դիմումը ազգային վտանգության ծառայությանը, ոստիկանությանը եւ դատախազությանը։ Ազգային վտանգության ծառայությունը ճիշտ ուղարկել էր դատախազությանը, դատախազությունը մերժում տվեց, բայց ասենք անհետ պատճառաբանություններով։ Հիմա նայեք,
Մենք ինչ ենք այնտեղ ասում, ասում ենք, որ այս ինչ process կատարվում է Հայաստանի Հանրապետություն, բոլորը անօրինական են։ Տալով կոնկրետ սահմանության մեջ կետերը հղումներով, ամեն ինչով եւ իրենց հայտարարություններով, հայտարարությունների հղումները նաեւ կա մեր հայտարարության մեջ, հանցագործության հայտարարության մեջ, վիդեոների այսպես ասած հղումները, որտեղ իրենք բառացի արտաբերում են այն, ինչը որ մեր օրենքներով արգելված է, այսինքն կլինիկական փորձարկումներ, կլինիկական փորձարկումների մասով մենք ունենք բազում քրեական օրենսգրքի մեջ կետեր եւ ունենք միջազգային ստորագրած փաստաթղթեր, որոնց մենք դեմ ենք։ Հիմա ասենք վառ օրինակը այս տարի հունվարի 17-ին ասա ձեզ ասեմ, նույնիսկ անազգանով, ուրեմն այս տարի հունվարի 17-ին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովի ժամանակ ստորագրվել է 2361 բանաձևը, ստորագրել է Հովհաննես Իգիցյանը, ինչ է նա իրենից ներկայացնում, որ մենք դեմ ենք փորձարկումներին, կլինիկական փորձարկումներին, այսինքն դուս է գալիս, մենք ստորագրում ենք, որ մենք դեմ ենք, բայց այսօր Անայտ Ավանասյանի հայտարարության հիման վրա կլինիկական փորձարկումներ են կատարում Հայաստանի Հանրապետությունում մեր ազգաբնակության վրա։ Բայց դա հանցագործություն չի, երբ որ մեր սահմանադրությունով եւ մեր քաղաքական օրենսգրքով էլ արգելված է կլինիկական փորձարկումը, նաեւ Նյուրնբերգյան կոդեքսով 1947 թվականի, որտեղ հստակ նշվում է, որ անձի հանդեպ կարելի է կլինիկական փորձարկում անել այն ժամանակ, երբ որ անձը ինքնույն է իր բանը տալիս, համաձայնությունը տալիս, ու պրիտոմ համաձայնությունը պիտի տա, ասեմ ձեզ ինչպես է նշված, այս էլ հենց այդ կետը հանե բերել եմ։ Համաձայնություն տալիս է միայն այն ժամանակ, երբ որ իր վրա ճնշում չկա, բռնություն չկա, այսինքն իրան առաջարկում են, ասում են հետևանքները ինչ կարող է լինել, դրանից հետո նոր մարդը ինքը որոշում է մասնակցի կլինիկական փորձարկման, թե ոչ։ Բայց հիմա այդպես չէ, պատվաստվելուց չեն տալիս ստորագրել, ինչ են տալիս ստորագրել, որ դու համաձայն ես այդ փորձարկման, ինչ պայմաններով են տալիս ստորագրել, այդտեղ հարց առաջանում, եթե մարդուն ասում են աշխատանքից կզրկվես, աշխատավարձից կզրկվես, ես ինչից կզրկվես, նա ինչից կզրկվես, ես թուղթը ստորագրում գնաս պատվաստվես, բնականաբար դա բռնություն արդեն, իսկ Նյուրնբերգյան կոդեքսով 1947 թվականին հստակ ամրագրված է, որ դա ընդունելի չի եւ պատժելի է։ Նյուրնբերգյան կոդեքսը, խնդրեմ, թող բացեմ, որ կարթ են 1947 թվականին, մենք ենք դա ընդունել, կամ մեր սահմանության 25-րդ հոդվածը, ֆիզիկական եւ հոգեկան անձեռնմխության իրավունքը, այդ ամեն ինչը խախտում է, իսկ եթե մենք լավ ասենք միջպետական կամ համաշխարհային փաստերը, որ ստորագրել ենք, դնենք մի կողմ, մեր սահմանադրությունը եւ մեր քրական օրենսգրքերի մեջ գրված օրենքները, դրանց են դեմ գնում, ու այսօր այդ մասով մենք ներկայացնում ենք հանցագործության մասին հաղորդում, մեզ մերժում են տալիս, երբ որ տալիս ենք հստակ փաստերը, մարդը էս ասում ենք հայտարարել է, իրա բերանից արտաբերել է, վիդեոն կա ինտերնետի յութում, փարկաստո կա, կա օրենք, որտեղ ամրագրված է։ Հիմա միթե ամբողջ աշխարհը, այսպես ասած, համաձայնվել է այս փորձարկումներին, հա, բնականաբար միշտ հղումներ է արվում տարբեր երկրներին, թե տեսեք այն ուրիշ երկրներում ավելի շատ կան պատվաստվածներ եւ այլն, իսկ մեր երկրում ընդամենը 303325 մարդ էր պատվաստվել սեպտեմբերի 5-ի դրությամբ։ Սենց ասեմ ձեզ, ուրեմն ամբողջ աշխարհում պարտադիր չի, Դանիայում ընդհանրապես անց արգելանքները, եվրոպական մի շարք երկրներն նույնիսկ դատական process-ներ են սկսել AstraZeneca-ի դեմ, եվրոպական մի շարք քաղաքներում ընդհանրապես ժողովրդին չեն պարտադրում, նաև ավելին չեն ասում, որ դու եթե չպատվաստվես աշխատանքից քեզ ազատելու ենք, ասում են ոչ, քո ցանկությամբ, ուզում ես պատվաստվել, ուզում ես ոչ, ու այնպիսի պայմաններ չեն դնում, որ եթե պատվաստվել ես, քո համար բոլոր դռներ են բաց, եթե պատվաստված չես, քո համար դռները փակեն, իսկ մեր երկրում հակառակ process-ն է գնում, նույնիսկ Ռուսաստանում որոշ ինտերակցիաներով նոր եմ այդ տեղեկությունը ստացել, պարտադիր, այսինքն եթե այն ժամանակ խաղունտերում մտնում էին պատվաստվում, եթե պատվաստված չէի, դեղի կանաչ անձնագիրը ցույց չէի տալիս, քեզ ոչ մի ապրանք չէին վաճառում, հիմա հանած է դա, իսկ մեր մոտ տանում են դրան, Ամերիկայում նույնիսկ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում նահանգ կա, որ ընդհանրապես հանած է պատվաստումները, ու այդ նահանգի ղեկավարի հանդեպ ճիշտ է քրեական գործոն սկսել, հա, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակում ասում է, եթե դու կրոնական ուղղվածություն ունես, կրոնական ուղղվածության հիման վրա կարող ես հրաժարվել, նաև մեր մոտ էլ այդ իրավունքը կա, բացի մեր օրենքներով, միջազգային փաստաթղթերով,
Նյուրնբերգյան կոդեքսի մեջ էլ կա դա։ Այսինքն, նույնիսկ եթե դու քրիստոնյա ես, քրիստոնյա լինելով հանդերձ, դու կարող ես հրաժարվել։ Բացի այդ, չմոռանանք, ովքեր են մեր ներկայիս նախարարներ պետական արերը։ Մենք ենք իրենց աշխատանք տվել։ Ոչ թե իրենք են մեզ աշխատանք տվել, մենք իրենց։ Այսինքն ժողովուրդը։ Ընտրելով, այո, ընտրելով։ Դուք այսօր նստած եք այդ պաշտոններին, իշ նորիվ այն մարդկանց, ովքեր որ ձեզ ընտրել են։ Իդեպ իրենց ընտրողներն էլ պաստորեն չեն պատվաստվել, որտեղ ընդամենը 303,000-ն է, իսկ ԿՊ-ին ընտրել է 688,000-ից ավելի։ Իրանց տվյալներով, չնայած ես կասկածում եմ, որ 688,000 մարդ է ընտրել իրանց, ես վստահ եմ, որ ավելի քիչ մարդ է իրանց ընտրել, իրանց ըստ իմ այն ունեցած ինֆորմացիայի ընտրել է 22%, 23%, մինչև 25%, մնացածը դա չմոռանանք, թե ինչպես էին թվերը նկարվում և նախկին ժամանակներում և հաստոր մենք տեսանք ներկայիս իշխանության օրոգելթիվ նկարելը։ Պարոն Գրիգորյան, բավական ուշագրավ է Վրաստանում, հա, պատկերը, Վրաստանում ասել էին, որ 1/3-ը, եթե բնակչության պատվաստվի, մենք կկարողանանք այդ սահմանափակումներից դուրս գալ և հաղթահարել, սակայն 1 միլիոնից ավել մարդ արդեն պատվաստվել է, բայց վիրուսը այնտեղ գնալով ավելի ահագնանում է, հա, ինչպես սա հասկանալ, որ մի կողմից այդ պատվաստումները ավելանում են, մյուս կողմից այդ վիրուսն է, այսպես ասած, կատաղի կերպով հարձակվել մարդկանց վրա։ Ասեմ ձեզ, նախ պատվաստան նյութի մեջ պարունակում է հենց հիվանդությունը։ Հավել եմ նաև, որ ներկա պահից հիվանդացնում գտնվողների գրեթե 80%-ը, կորոնավիրուսով հիվանդների 80%-ը պատվաստված են։ Պատվաստվելուց հետո են իրենք հիվանդացել։ Հնարավոր է, ես չեմ ասում, քանի որ դեռ ուսումնասիրված չէ, թե ինչ պարունակություն է, ինչ կա այդ բաների մեջ, սրվակների մեջ, որով որ ներարկում են մարդկանց մեջ, հնարավոր է, որ այնտեղ կա այնպիսի բաղադրություն, այնպիսի նյութեր, որը մարդու իմունային համակարգը գցում է, որի մասին որ խոսացել են նաև Մարինա Խաչատրյան, առողջանությունակ նախագահ, սպիդի վիճ հիվանդության, այսինքն մասնիկներ, իսկ մենք գիտենք, թե դա իրենց ինչ է ներկայացնում, դա մարդու իմունային համակարգը գցում է, ցանկացած հիվանդության հանդեպ մարդը դառնում է շատ հեշտ ընդունող հիվանդությունը։ Այսինքն դրա պատճառով կարող է նաև լինել, պատճառները բազում են, այն որ պատվաստանյութերը կասկած են հարուցում, դա էլ միանշանակ։ Ես մարդիկ գիտեմ, ովքեր պատվաստվելուց հետո առողջական վիճակը բավականին վատացել է, հիմա աշխատանք ենք տանում, որ այդ մարդիկ բարձրաձայնեն, զուտ չեն բարձրաձայնում այն պատճառը, որովհետև աշխատանքի և գործնելու վտանգում են, զուտ աշխատանքի գործնելու, թեղթեր են տալիս աշխատատեղում, ստորագրել են տալիս, պատվաստվում են, ու այդ թղթի հիման վրա իրենք չեն կարողանում բարձրաձայնել, որովհետև աշխատանքը կորցնեն կամ այլ բաներ կկորցնեն։ Իսկ եթե հակառակ կողմից նայենք, պարոն Գրիգորյան, մեղքի զգացում չեք ունենա, երբ որ չպատվաստված մարդիկ կորոնավիրուսից մահանան և ըստ էության այս պայքարը ստացվի, որ մարդկանց կյանքի դեմ էր, հա, ինչը փորձում է նախարարությունը, այսպես ասած, քարոզել։ Հաճախ ասեմ ձեզ, ուրեմն նայեք, մի քիչ հետ գնանք, մինչև կորոնավիրուսի, այսպես ասած, պանդեմիան հայտարարելը, հիվանդությունը ելի կային, գրիպից մահացան աշճանը բավականին ավելի բարձր էր, ներկա պահից էլ գրիպից ավելի շատ մարդ են մահանում աշխարհում, քան թե կորոնավիրուսից։ Գնանք 2019 թվական, չեմ ասում 2000-ը, շատ չի անցել, խնդրում, ուսումնասիրեք 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում մահերի քանակը ամբողջ տարվա կտրվածքով, ընդհանուր մահերի, և նաև 2020 թվականի մահերի քանակը, տարբերություն շատ չնչին է։ Իրանց ասածով, եթե չեմ սխալվում, 2020 թվականի կորոնավիրուսից մահացել է մոտապես 4-5,000 հոգի, չէ՞, այդպես թիվ էին ասում։ Այո։ Հետևաբար եկեք սուտ հաշվարկ անենք, սա մոտավոր թվերի մասերում, չի ասում եմ, 2019 թվականին պատկերացնենք, մահացել էին ամբողջ Հայաստանի Հանրապետություն 10,000 հոգի, կապ չունի հիվանդությունից էր, ավտովթանից էր, այն ձեր այդ 2020 թվականին, ընդհանրապես որ նայում ես տարին տարվա վրա, թվերը նույնը, գրեթե փոփոխություն չէ, 300-300 հոգի պլյուս կամ մինուս, այսպես ասեմ, 2020 թվականին էլի 10,000 հոգի պլյուս պետք է 5,000 լիներ, չէ, բայց չկա, էլ նույնիս 10,000 հոգին է, այդ ոնց է լինում, նշանակում սա մեծ մտ խապկանք է։ Բացի այն, Հայաստանը համարվեց կարմիր գոտի 2020 թվականին, ճիշտ է, կորոնավիրուսի, գնացինք հետ նույնից, Չինաստանում և Պարսկաստանում ցույց են տալի, որ կորոնավիրուսից փողոցում ընկնում են մարդիկ, վատանում են, մահանում են, Հայաստանը նման տիպ դեպքեր ունեցավ, եթե կարմիր գոտի էր Հայաստանը, չէ, չէ, նշանակում այդ ամենը մեդիա դաշտի կամ որոշակի մարդկանց կողմից մշակված պլաներ,
մարդկանց մեջ վախ մտցնելու, որ համատարած պատվաստում կատարեն։ Որն է շահը, երբ հանրային շահ չկա այստեղ։ Հանրային շահ չի, սա կա անհատների շահ։ Նայեք, անցած տարի մենակ կորոնավիրուսի վարակի հետ կապված Հայաստանի Հանրապետություն փոխանցվել է, դա ինձ մացած թվերն է, կարող է ավելա, $600 միլիոն գումար։ Ուր է այդ գումարը։ Այդ գումարները փոխանցվել են, որպեսզի մարդկանց, ովքեր որ աշխատանքից զրկվեցին, ովքեր որ տունը փակված էին, գումար չեն կարող եւ այլ եւ այլ, հատ փոխհատուցեն։ Ըստ իմունացած ինֆորմացիայի, մինչև 18,000-ից 35,000 անհատի համար գումար են փոխացել, մեկ անձի համար։ Դե մարզահամերգային համալիրի համար անկողիններ գնեցին այդ գումարը։ Այո, ուր է գումարները։ Ինչ որ մեկը կա Հայաստանի Հանրապետությունում, որ կասի ես այդ գումարը ստացել եմ ու փաստի։ Գտնեք տենց մարդ, ես չեմ գտել։ Ում հարցրել եմ, բացարձակ ոչ մեկ հատուցում չի ստացել։ Դա մեկ։ Երկրորդը, կորոնավիրուսը նույնպես եմ ասում, ինքը վիրուս է, որը որ այդքան վտանգավոր չի, ոնց որ սովորական գրիպը։ Անցած տարի այդքան մարդ մահացավ ըստ իրենց ասած տվյալների կորոնա, ինչու՞ չթողեցին դիահերձում կատարվի։ Պաճառը բանելու որ վիրուսը կվարակվեն, չէ՞, բայց խնդրեմ, մի հատ եկեք ուսումնասիրենք, էլի, ուղղակի մարդը որ մահանում է, մարդը մահանալուց հետո, ինչքան ժամանակ հետո է իր օրգանիզմը վիրուսները մահանում։ Շատ կարճ։ Շատ կարճ ժամանակ հետո մահանում է։ Մաքսիմում փո 15-20 րոպե լինի։ 15-20 րոպե հետո, մի ժամ հետո կարեն դիահերձում կատարեն, բացահայտեն, թե ինչից է մարդը մահացել։ Սրտի կանգա, չգիտեմ, ստամոքսի ինչ-որ խոցապայթեր ենթադրենք, օրինակ ավարտ։ Բայց պարոն, ինչու են կան նաև դեպքեր, որ բավական առողջ մարդիկ հենց այս կորոնավիրուսից մահացել են, որ չունեին կողմնակի որևէ հիվանդություններ եւ այլն եւ այլն։ Ես այդքան վստահ չեմ։ Հրանջ։ Բացառել այդպես հիմնավոր։ Չեմ կարող ասեմ։ Նայեք, կորոնավիրուսը իրենց ինչա ներկայացնում։ Ինքը արյունը խտացնում է ավելի։ Զուտ իր բացական ֆունկցիան դա արյունը խտացնում է։ Այսինքն եթե մենք շատ հեղուկ օգտագործենք, արյունը ջրիկացնող մեթոդներ օգտագործենք, հավանականությունով որ կմահանան քիչը, որովհետև արյունը ինչքան խտանում է, սրտի կանգ առաջանում։ Հիմնականում սրտի կանգ է կորոնավիրուսից մահացածների մոտ, հիմնականում սրտի կանգ։ Ու մահացածների մեծ մասը 95% ունեցել են ինչ-որ քրոնիկ հիվանդություն, 5%-ը չեմ կարող ասել, որովհետև չեմ ուսումնասիրել, տեղյակ չեմ։ Համապատասխան փաստն է, չեն տրամադրում, ինչքան տարիս է Զաբրոսը սանում, իրանք ինչ-որ ցրողական պատասխան են տալիս։ Պարոն Գրիգորյան, եթե իշխանության փոփոխությունների ճանապարհով նույն աշխատանքային օրենսգրքում փոփոխություն տեղի ունենա եւ այլն, այլևս քաղաքացին ինչից պիտի կարչի եւ ինչպես պիտի դիմակայի հոկտեմբերի 1-ից ըստ էության դռները փակվելու են իրենց առաջ, հա, եթե չունեն փշրո տեստ կամ պատվաստում։ Սեփական կյանքի համար պետք է կախվենք, սեփական կյանքի համար պետք է պայքարի։ Եթե ուզում է ինքը առողջ ապրել, ապա պետք է ինքը դուրս գա պայքարի դրա դիմաց։ Բայց տեսնենք, որ չկա դիմակայություն, կարծես թե ոչ իշխանության, ոչ ընդդիմության կողմից։ Նայեք, ասենց ասեմ, ոչ մեկի կողմից չկա, նա ընդդիմությունն էլ է համաձայն, ասեմ ձեզ։ Վերցեք ծրագրերը ուսումնասիրեք իրանց ընդդիմության, կտեսնեք, որ գրեթե բոլոր ընդդիմության բոլոր ներկայացուցիչների ծրագրերի մեջ թեստավորման եւ պատվաստման հետ կապված կետ կա, որ ապացուցում է, որ իրանք կողմ են դրան։ Նույնիսկ Հայաստան Դաշինքի։ Կա, այնտեղ էլ ամեն ինչ մեջ չկա, գրված է հստակ իրանց ծրագրերի մեջ։ Դա գաղտնի չի։ Պարտք բանկի չէ։ Պաշտոնների ռիսկերի առաջ քաղաքացին մենակ է մնացել։ Այո, դուս է գալիս մենակ, այսինքն քաղաքացին, սովորական ժողովուրդը մեր դուս է եկել պայքարելու համաշխարհային մի հատ ինչ-որ կառույցի դեմ, որ իր այդ համատեղ գործում է մարդկության դեմ։ Սա ըստ իսկ որոշակի փաստեր ուսումնասիրելով, որոշակի նյութեր ուսումնասիրելով գնում է մարդկանց քանակը կրճատելու process։ Զուտ է դա։ Իսկ եթե ուզում եք առողջ լինի հասարակությունը, հասարակ մի բան, ԳՄՕ սննդից հրաժարվեք, ջուրը որակը բարձացրեք, մի հատ ստուգեք ինչա ջրի մեջ, օդի աղտվածությունը մաքրեք, եւ այլ եւ հազար մի հարց կա։ Ինչի դրանք չեք անում, այլ դուք ընկել եք ու պատվաստենք, որ առողջ չնեք։ Մարդու իմունային համակարգը բարձր պահեք, իսկ իմունային համակարգը բարձր պահելու համար առողջ սնունդ, ֆիզիկական աշխատանք, սպորտ, վերջ։ Մարդը չի իմանա, ցանկացած հիվանդության դեմ ինքը կդիմանա։ Հլնենք մի հատ, այս 30 տարվա մեջ տարին տարվա վրա հիվանդությունների քանակից մահացությունները Հայաստան Հանրապետությունը աճել է։ Պետ պատվերն էլ պետ պատվերն էլ հանում եք։ Բացի այդ, սպիտի կենտրոնը փակում եք,
Տուբերկուլոզի կենտրոնը շենքը վաճառում են արդեն Աբովյանում։ Դրանցա վաճառքի հետ ասեմ։ Այսինքն դուք ամեն ինչ անում եք, որ այն հիվանդությունները, որոնք որ շատ անում են, դրանց մահացությունների աճանը բարձրանա։ Բուժման կենտրոնները փակում եք, բացահայտող կենտրոնները փակում եք, մասնագետներին թողում եք դուսը։ Այդ մասնագետը, որ աշխատանք չունեցավ, ինչ պիտի անի։ Պիտի գնա, չէ՞, երկրից։ Վերջ։ Դուս է գալիս, որ մեր երկրում լավ մասնագետներ չեն մնալու։ Այսինքն միտումն է, որ այս 3 տարվա մեջ, 3 տարին ավելի հստակ, ինչև էլ կար պրոցեսը, բայց այս 3 տարին շատ բաց այդ ձևով քանդում են ամբողջ մեր երկիրը։ Մեր հայրենիքը մասնագետներին հանում են, ունենցն ամ մասնագետ երկրից գնան, մնաստեղ ոչ մասնագետներ ու նմատիպ խնդիր ունեն։ Հասկանք, մենք ձեզ բան ասեմ, ասենք զինվորականի հետ զրուցելուց։ Տեղակը չեմ ասում, որ չգիտեն ով է։ Զինվորական անձնավորություն գնդապետ։ Տեղանքա սահմանամերձ հատվածը։ Հետը զրուցում, ասում, դիրքեր ադրբեջանական երևում, ասում, եթե հարցակում լինի, ո՞նց էս հարցակվելու։ 3 հատ բարձր կետ ունեն ադրբեջանցիները եւ դաշտ ամեջտեղը։ Մեր կետ բարձր կետերն ավելի հետ են։ Ասում ես դաշտով, ասի ապրես էլի։ Գնդապետ մարդ դաշտով ասում է հարցակվեն, բայց որ այս 3 կետերից բարձր։ Մեր զորք ամբողջովին բարի կտան։ Վերացնեն։ Իսկ մասնագետ համարյա չունենք, հասկացող մարդ չունենք։ Եթե պանգրեգան տեղեկություն ունեք, թե բանակում ինչ իրավիճակ է պատվաստումների հետ կապված, ստիպում են, չեն ստիպում, որովհետև անգամ երթմնակալության արարողության ծնողներից պահանջել էին, որ պետք է ներկայացնեին թեստ կամ պատվաստման։ Բանակումը լտենց մասսական process չի կրում, բայց սկսել են։ Այնն է ամենաակտիվ այդ հարցում, այն ծառայությունը։ Այն ծառայությունում պատվաստում են շատ-շատ ու պարտադրում են։ Բանակում պրոցեսը սկսված է հիմա հիմիկվա դրությամբ, եթե չեմ սխալվում, հիմնական շտաբային աշխատողներին են ավելի շատ պարտադրում, զինվորականներին դեռ այդքան ոչ, իսկ սովորական ծառայողներին դեռ ոչ, բայց գնալու է նրան, որ նաև դա էլ է պարտադրելու։ Իսկ դա արդեն վտանգ է շատ մեծ։ Եզրափակելով թեման, ինչ եք առաջարկում անել հոկտեմբերի 1-ից պարզապես ազատվել աշխատանքից եւ դուրս գալ փողոցում նստել, թե ինչպես վարվել։ Գործադուլ։ Կոնկրետ գործադուլ, մարդիկ, մի վախեցեք, Ժորժ ջան, եթե ուզում եք ինչ-որ մի բանի լավին հասնեք, մի քիչ ձեզ պիտի ներեք։ Կլինի մի օր, մի ժամ, մի ամիս, թե մի տարի, պիտի ներեք։ Ավելի լավը մի քիչ ներգության մեջ լինենք, բայց հետո լավ լինի։ Քան թե անթադ այդ ներին մեջ մեզ ուտելով մեզ տանեն դանդաղ մային։ Գործադուլ, դասադուլ, անհամաձայնություններ, միայն կետա, տարբերակ է դա։ Մենք պիտի չհամաձայնվենք, այն չէ մեզ պարտադրում են, եթե դու գիտես, որ քեզ վնասա։ Ինչ ես համաձայնվում։ Ունես խելք, ունես սեփական կարծիք, լեզու, արտահայտվի, բոյկոտի, ցույց տու անհամաձայնություն, ինչքան սուս ես մնում, այդքան համ դու ես դառնում այդ ամենի մասնակից, համեն ինչ ուզում գլխի տանեմ։ Պարոն Գրիգորյան, ով է վերահսկելու, թե տեստավորված է կամ պատվաստված է, թե ոչ, հա, գործատուի բարի կամքին ես ամնում, թե նախարարությունից ու ոստիկանությունից են գալու, այսպես ասած, մարդկանց գլխին կանգնեն։ Իմ կարծիքով սկզբի ժամանակատվածում չէ, բայց հետո ոստիկանություն կամ նախարարությունից կոնկրետ մարդկանց կնշանակեն, որովհետև դա այդքան հեշտ չի լինում վերահսկելը։ Պատկերացեք, հիմա ես եմ, ունեմ մեծ ընկերություն, ունեմ 1000 աշխատող, ու ես այդ ամենը շատ լավ հասկանում եմ, բնականաբար ես ամեն ինչ անել եմ, որ իմ աշխատողները չթունավորվեն ու թունով։ Եթե ես բարեխիղճ մարդ եմ, այ ոչ թե սրանց ծառանեմ։ Եթե նույնիսկ բարեխիղճ չես, գործերդ պետք է թողես եւ 14 օրը մեկ ընկնես, տեսնես աշխատողներից ով տեստավորվեց, ով ոչ։ Դե դա ու հնարավոր է։ Ասենք տեխնիկապես եմ ուզում հասկանալ, ինչպես է դերերը։ Օրինակ ասեմ, Արարատի ցեմենտի գործարանը 900-ից ավել աշխատող ունի, այդ 900 աշխատողին ո՞նց են ստուգելու։ Ամեն օր, պատկացեք, 900 հոգին էլ չի թեստը բանում, այդ վակցինացվում, այլ ՊՇՌ թեստը անում 14-ում է, 14 օրը 1, այսինքն ամսվա մեջ 1800-ից 1900 հատ պետք է ստուգես, դիտի, ահա որ աշխատանքա ու անհնար։ Բանկական սկուրը մյուս կազմակերպությունները, հա, այս հարցում մի քանի կազմակերպություն է ընդհանրապես ակտիվ, միջդեռ ժամանակին այսպիսի կոչեր կար, հա, որ իմ մարմինը իմ սեփականությունն է եւ այլն եւ այլն, բայց մարդկանց չի հուզում այս պատվաստումները։ Բացարձակապես, որովհետեւ 2018 թվականին հենց այդ մարտիկ բերեցին այս իշխանությանը։
իրենք այսինքն իշխանության հետ համատեղ աշխատում են ու համագործակցում են։ Հետևաբար հետևություն կարելի անել, որ իրենք լավ էլ է ամեն ինչին համաձայն են, ամեն ինչին կողմ են։ Նայեք, մինչև 2018 թվականը ինչքան քննադատական ծրագրեր կար, պրոցեսեր գնում մարդկանց մեջ, ոնց էին նստացնում, որ այս մարդը վատն է, այսքան վատ բաներ է արել երկրի համար եւ այլ եւ այլ եւ այլ, չէ՞։ Հիմա փորձես դու, ասենք, քո սեփական կարծիքը հայտնես, տեղում ամեն ինչ անում են, որ քեզ փակեն։ Դու գան, այն ինչ գիտեմ, դատական պրոցես սկսեն, ամեն ինչ անեն, որ դու շարքից դուրս գաս, չխոսաս։ Իսկ իրանց արածը ճիշտ է, մեր արածը ճիշտ չի։ Նույն ձևով որ իրանց պատասխան ենք տալիս, իրանք բռնի ուժի են գնում, բայց խոսում ենք ժողովրդավարություն, ուր է ժողովրդավարությունը։ Ուր է ժողովրդավարությունը։ Կամ մի քանի օր առաջ Լևոն Բարսեղյանը հայտարարություն արեց Ազատության TV-ում, որ մարդ ունի 1500 աշխատող, այդ 1500 աշխատողին կասի, որ ընտրության ժամանակ գնացեք սենց արեք, չէ՞։ Կամ լավ չի էլ ասի, կասի բարո ձեզ ոնց է, գիտեք, չէ՞ ընտրությունները, որ կհասկան մարդիկ։ Բայց այդքան Լարիսայի կողմից բացված ՀԿ-ները, որ կային, այդ ՀԿ-ներին դուք չեք թերադրում, Լևոն Բարսեղյան, դուք էլ եք այդ անդամ այդ ՀԿ-ներից։ Քի ձեզ չեն ասում, պետք է ինտակ ընտրեք այս իշ մարդուն։ 350-ից ավել ՀԿ ունեիք։ Ամեն ՀԿ-ում 5 հոգի աշխատել, 350 բազմապատկին 5-ով տեսեք ինչ թիվ է գալի կան։ 1750 հոգի։ Այդ 1750 հոգու չեն ասում, գնացեք կընտրեք, ասենք, չգիտեմ, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Ձեզ են ասել, դուք էլ եք այդ նույն process-ը։ Կամ բանակում չծառայած պատգամավոր, որ քննադատում եք բանակին։ Դուք չեք օգտվել այդ թվերին չծառայել մեխանիզմներից։ Եկեք բարձ խոսանք էլի մի հատ։ Դե դրամալ երի լավ տեղյակ են։ Հա, դուք օգտվել եք։ Փող եք տվել, չգիտեմ, համոզել եք, չգիտեմ, կաշառել եք, ինչ եք արել, չգիտեմ։ Չեք ծառայել, չէ՞։ Դուք օգտվել եք այդ մեխանիզմից։ Ու այսօր դուք քննադատում եք այդ մեխանիզմի։ Դուք օգտվեք, դուք քննադատեք, այ չօգտվեք, գնայք ծառայեք, կամ այդ ժամանակ քննադատեք։ Օգտվում եք, լավ է, իմ համար լավ լինի, ինձից հետո ինչ ուզում ա լինի, հա։ Այդ վիճակն է այսօր դարձել։ Իսկ չկա պետական, ազգային մտածելը, սեփական շահ կա, վերջ, սեփական փոր, սեփական շահ, սեփական աթոռ, վերջ, ուժ ոչ մի բան։ Հուսանք, որ կարողանանք այս իրավիճակից դուրս գալ մոտ ապագայում։ Հուսանք, ես սենց ասեմ, հայտարարություն մի հատ կարող եմ անել, հայտարարությունը հետևյալն է, ազգային վերահսկողության համակարգը ԿԻ եւ առողջանության ԿԻ, որ աշխատատուն մենք ենք ձեզ, մենք ձեզ պահանջում ենք ձեզ այս հրաժարականը կանտակ բոլորդ, մենք ձեզ զրկում ենք ձեր աշխատանքից։ Դուք այլ աշխատելու իրավունք չունեք, որտեղ ձեր ոչ մի քայլը մեր ազգաբնակության համար դրական ազդեցություն չունի, մեր պետության համար դրական ազդեցություն չունի, հակառակը բացական ու կորուստի միայն։ Հետևաբար մենք երկու ՀԿ-ներով, ազգային վերահսկողության համակարգը ԿԻ եւ առողջանության ՀԿ-ն պահանջում ենք հրաժարականը առաջի հերթին մեր առողջապահության նախարարին, որտեւ իր ոչ մի որոշում չի բխում մեր ժողովրդի առողջության շահից։ Շնորհակալ եմ դիտարկելուց։ Ես եմ շնորհակալ։